Եկեք միասին պատրաստվենք, որ գնամ օրթոդոնտի մոտ խորհրդատվության։ Հագուստի մասով արդեն որոշել եմ ինչ եմ հագնելու։ Ինձից այս սեթն եմ հագնելու։ Իրականում ինչքան ժամանակ է ուզում եմ բրեկետներ դնել, բայց շատ եմ վախենում, որովհետև շատ-շատ են ասել, որ բավականին ցավոտ է։ Բացի դրանից մի բժշկի մոտ խորհրդատվության ընթացքում ասեց, որ հնարավոր է ատամ էլ հեռացնենք, ու ես ընդհանրապես ցավին դիմացող մարդ չեմ, դրա համար մի փոքր վախենում եմ։ Ու եթե դուք բրեկետներ եք դրել կամ հիմա դնում եք, խնդրում եմ ասեք ցավոտ էր, ցավոտ չէր, արժի, չարժի, որովհետև ինձ առաջարկել են նաև վինիրներ դնեմ, բայց իրականում չեմ ուզում, որ ատամներս տաշեն։ Դրա համար ավելի շատ երևի թե կողմ եմ բրեկետներին։ Ու եթե Գյումրիում գիտեք լավ օրթոդոնտի տվյալներ, կխնդրեմ կիսվեք, բայց ոչ թե հարազատ բարեկամի, այլ հենց այն բժշկի, ում մոտ որ դուք գնացել եք, բրեկետ եք դրել կամ չգիտեմ, հաստատ գիտեք, որ շատ լավ բժիշկ է։ Արագ մազերս կարգի բերեմ, որովհետև ես արդեն ուշանում եմ։ Գնել եմ Թեմուից ընդամենը 9000 դրամ ու տեսեք։ Մնաց հիմա հարդարումը անեմ։ Վերջ ես պատրաստ եմ, գնամ խորհրդատվություն, իսկ դու չմոռանաս բաժանորդագրվել։